Ադրբեջանական խաղը այսպիսի որոշ ժամանակահատված առաջ ցուցադրել է իր իրական դեմքը, այսինքն Ալիևը քարոզչական ֆոն է ապահովում, փորձում են նաև այսպիսի կրակոցների մասին սուտ մանիպուլյատիվ Իբր հայերն են կրակում, այո, ակնհայտ նենք քարոզչական ֆոն ապահովել, փորձելով հետագայում արդարացնել իր ագրեսիվ եւ ռազմական էսկալացիոն գործողությունները։ Ես պետք է զգոնության, Այսինքն դրա նախանշան է, պատրաստ։ Այո, նաև չի բացառում, հնարավոր է ցանկացած բան ինչ-որ բան փոխվի, բայց Ալիևը, այսպես ասենք, ինքը բազմաշերտ խաղացող է։ Ինքը տարբեր գործիքներ է դրել շրջանառության մեջ՝ դիվանագիտական, քաղաքական, իրավական, դատական, այսինքն բոլոր ուղղություններով հիբրիդային պատերազմին բնորոշ բոլոր գործիքակազմը կիրառում է, սպասելով հարմար առիթի։ Բաքվում դատը այդ շարքից է։ Նաև իհարկե, նաև այդ այսինքն բոլոր միջոցները գործադրվում է Հայաստանի ծնկի բերելու համար։ Պարոն Մնացականյան, իրենք չեն հրաժարվել Սյունիքի մարզով միջանցքի տրամաբանությունից, պահանջից, իրենք որևէ պահանջից չեն հրաժարվել։